Բարև ձեզ սիրելի ֆուտբոլասերներ։ Հայաստանի բարձրագույն խմբի 25-րդ առաջնությունը վերջապես մեկնարկում է, վերջապես վերսկսվում է։ Եվ 9-րդ տուրը մեկնարկում է Կապանում, որտեղ Գանձասար Կապանը սեփական հարկի տակ ընդունել է Բանանցին։ Խաղի կարևորության, խաղի նշանակության մասին խոսելն ավելորդ է, քանի որ երկու թիմերի համար այս խաղում միավոր վաստակելը անչափ կարևոր է։ Թիմերը մրցաշարային աղյուսակում հարևաններ են և հաջող խաղի դեպքում երկուսն էլ կարող են բարելավել իրենց գործերը։ Ահա Զավեն Հովհաննիսյանը արդեն թիմերին դուրս է բերել խաղադաշտ և շատ շուտով կմեկնարկի այս հանդիպումը։ Նշեմ, որ հանդիպումը կայանում է հոկտեմբերի 15-ին, իսկ այդ օրը նշվում է նաև Կապան քաղաքի օրը։ Ուստի հաջող խաղի դեպքում Գանձասար Կապանի ֆուտբոլիստները լավ նվեր կմատուցեն իրենց քաղաքին։ Նախքան թիմերի մեկնարկային կազմերը ներկայացնելը նշեմ, որ երկու թիմերն էլ նախորդ տուրերում, այսպես ասած, հակասական ելույթներ են ունեցել։ Եթե Գանձասար Կապանը կարողացել է վստահ հաղթանակ տոնել Փյունիկի նկատմամբ, հավանաբար կհիշեք, երբ Հայկ Իշխանյանի միակ գնդակը հանդիպան 18-րդ րոպեին հաղթանական էր Կապանյան թիմի համար, ապա Բանանցը ինչ որտեղ անակնկալ կերպով 3-0 հաշվով պարտվեց Ալաշկերտին։ Այդ խաղից հետո բավականին մեծ փոփոխություններ եղան Բանանցում, հատկապես փոխվեց գլխավոր մարզիչը։ Տիտո Ռամալիոին փոխարինել է Արտուր Ոսկանյանը, ով նախքան առաջին թիմ տեղափոխվել է Բանանց 2-ի մարզիչներ եւ բավականին լավ արդյունքներ էր գրանցել այդ թիմի կազմում այս մրցաշրջանում, եթե չեմ սխալվում, նրանք ոչ մի խաղում դեռ չեն պարտվել եւ դրանում հենց մեծ է այս մասնագետի ներդրումը։ Թիմից հեռացել է նաեւ աճպաշտպան Կալամանովը։ Եվ Ոսկանյանը իր հարցազրույցներում պարբերաբար նշում է, որ իր նպատակը տեղի կադրերով թիմ կառուցելն է, մի թիմ, որը կարող է մրցունակ լինել, բայց միևնույն հերթին այդ թիմում հանդես կգան տեղի ֆուտբոլիստները, Բանանցի ակադեմիայի սաները։ Շատ շուտով Զավեն Հովհաննիսյանը կազդարարի հանդիպման մեկնարկը։ Ես նշեմ ձեզ, որ այս թիմերը միմյանց հետ մրցել են 47 անգամ և հիմա 48-րդ անգամ են մրցել միմյանց հետ, առաջին շրջանի 4-րդ տուրում են մրցել և առաջին խաղում այս առաջնության թիմերի միջև Բանանցը հաղթել է 4-1 հաշվով, ահա Լայերսյան կենտրոնից սկսում է հանդիպումը մեկնարկել է բարեկամներ, այս խաղից բոլորի սպասելիքներն անչափ մեծ են, իրոք Կապանում այսօր բավականին մռայլ եղանակ է, անձրև է տեղում, ուստի երկու թիմերի համար էլ բավականին դժվար է լինելու, բայց հուսանք, որ այս արգելքը հաղթահարելի կլինի նրանց համար։ Ժամանակ չկորցնելով ծանոթացնեմ մրցող թիմերի կազմերին, սկսեմ Բանանցից։ Առաջին փոփոխությունը նախորդ խաղի հետ այն է, որ դարպասապահի դերը այսօր ստանձնել է երիտասարդ Գրիգոր Մակարյանը։ Պաշտպաններն են Սասլան Կաչմազովը, Գևորգ Խուլոյանը եւ Լատկո Դրոբարովը։ Եզրից գործում են Ձախից Արտուր Ավագյանը, իսկ աչից Վիոլեն Այվազյանը։ Կենտրոնական կիսապաշտպաններն են Կլաուդիր Ֆերմին Տորեխոնը եւ Արամ Բարեղամյանը։ Եզրային կիսապաշտպանների դիրքում այսօր Ձախից գործելու է Զավեն Բադոյան, իսկ աչից Լայերսյան, իսկ կենտրոնական ստրայքերը Ացամազ Բուրաևն է, ֆուտբոլիստով Գանձասար Կապանում մրցելույթներ է ունեցելով, Հայաստան տեղափոխվել է հենց առաջին թիմը Հայաստանում հենց եղել է Գանձասար Կապանը։ Բավականին լավ էր հարմարվել Կապանյան թիմի և 5 գնդակ էր կարողացել հեղինակել Սյունիքը ներկայացնող թիմի կազմում։ Պայստայիններն են Հենրի Ավագյանը, Հակոբ Հակոբյանը, Լեոնել Ադամսը, Արամ Քոչարյանը, Հակոբ Հանվարդցումյանը, Վարդգես Սաթումյանը, Նայիրի Մինասյանը։ Ինչ որտեղ փոփոխությունները շատ են այսօր, կարելի է նկատել, բացի նրանից, որ Ստեփան Ղազարյանն է բացակայում և ժամանաբար կհիշեք նախորդ խաղի հետխաղային ամուլասուլիսի ժամանակ դեռևս իսպանացի գլխավոր մարզիչ Բանանցի նշել էր, որ Ստեփան Ղազարյանը վնասվածք ունի և քանի օր շարունակ չի մարզվում, այստեղ վնասվածք է ստացել կարծես թե Վալմերսոն Գարսիա Պրայան, ոչ ամեն ինչ կարգին է և նա կշարունակի հանդիպումը։ Եվ համանաբար դրանով է պայմանավորված, որ այսօր դարպասապահի պարտականությունները կատարում է երիտասարդ դարպասապահ Գևորգ Մակարյանը, ով Հայաստանի երիտասարդական հավաքականի անդամ է։ Նշեմ, որ Պայստային դարպասապահ Հենրի Ավագյանը նույնպես համարվում է Հայաստանի երիտասարդական հավաքականի դարպասապահ։
Բավականին մեծ պոտենցիալ ունեցող ֆուտբոլիստներ են եւ նրանց հետ իսկապես կարելի է մեծ հույսեր կապել։ Վարդգես Հաթոմյանը այսօր պայեստայինների նստարանին է, այսօր չկա նաեւ Նայիրի Մինասյանով, հավանաբար կհիշեք, որ Շակի նկատմամբ տոնած հաղթանակում մեծ դեր ունեցավ, քանի որ հենց ինքը հեղինակեց գնդակը, տեսեք ինչ ճնշում են գործադրում Գանձասարի ֆուտբոլիստները, եզրային նետում կլինի։ Հիմա ասեմ արդեն Կապանյան թիմին եւ ներկայացնեմ Գանձասար Կապանի կազմը։ Դարպասապահը այսօր Գրիգոր Մելիքսեթյանն է, պաշտպաններն են Վասպուրակ Մինասյանը, Դամիր Մեմովիչը, Ալեքսանդր Պետրոսյանը եւ Արա Խաչատրյանը։ Կիսապաշտպանությունում կգործեն Ուբեյմար Անգուլոն, Արտակ Ալեքսանյանը, Վալմերսոն Գարսիա Պրայան եւ Լուբամբո Մուսոնդան կգործեն եզրերից, Գոգիտաշվիլին կգործի ենթահարձակվողի դիրքում, իսկ կենտրոնական հարձակվողը Կլաուդիր Մարինին է։ Վասպուրակ Մինասյանն է պատրաստվում գնդակը մտցնել խաղի մեջ, նշեմ, որ Աշոտ Բարսեղյանի թիմում նույնպես փոփոխություններ կան նախորդ խաղի համեմատ, ուշագրավ է, որ դիտենք այս դրվագը, այստեղ Վասպուրակ Մինասյանի փոխանցումը չանցավ, պաշտպանը Գևորգ Խուլոյանը իր վրա վերցրեց գնդակը։ Նշենք, որ նախորդ խաղի համեմատ փոփոխություններ կան մեկնարկային կազմում, բացակայում է Համլետ Ասոյանով, հավանաբար կհիշեք, որ Փյունիկի հետ խաղում հեռացվեց խաղադաշտից եւ որակած զրկված է, իսկ երկրորդ փոփոխությունն այն է, որ այսօր մեկնարկային կազմում ընդգրկված Շահյան ֆուտբոլիստով նախորդ խաղում հենց հաղթանակի գլխավոր կերտողներից մեկն էր եղել, խոսքը Հայկ Իշխանյանի մասին է, ով դարձավ գոլի հեղինակ, նա այսօր պայեստայինների թվում է։ Նաեւ ներկայացնեմ Գանձասար Կապանի պայեստայիններին, դարպասապահ Գոր Մանուկյանն է, Գևորգ Կոհանյանը, Աշոտ Կարապետյանը, Արմեն Պետրոսյանը, Հայկ Իշխանյանը եւ Գեգամ Հարությունյանն են այսօր պայեստայինների թվում։ Հավանաբար կհիշեք, որ Գեգամ Հարությունյանը հրավիրվել է նաեւ Հայաստանի ազգային հավաքական եւ Ռումինիայի եւ Լեհաստանի հետ հանդիպումներում նա ընդգրկված է եղել մեր հայտացուցակում։ Հիմա գնդակով Գրիգոր Մակարյանն է։ Գոգիտաշվիլի փոխանցում դեպի Արտակ Ալեքսանյանը, վտանգավոր կարող է լինել։ Վալմերսոն ինչ կանի։ Հեռացնում են բանանցի ֆուտբոլիստները։ Նորից նշեմ, որ այս պահին Կապանում բավականին մռայլ եղանակ է, հորդանձև է տեղում եւ հնարավոր է, որ տեխնիկական խոտանը այսօր շատ լինի։ Նշեմ, մի փոքր խոսեմ վիճակագրության մասին, նշեցի, որ թիմերը միմյանց հետ մրցել են 47 անգամ, առավելությունը Կապանյան թիմի կողմն է, քանի որ նրանք հաղթել են 18 անգամ, գրանցել 13 ոչ ոքի եւ 16 անգամ պարտվել, ինչ այստեղ հաղթում է արձանագրել հանդիպման մրցավար Զավեն Հովանիսյանը, նկատմամբ են խախտել կանոնները, Գոգիտաշվիլու, եթե չեմ սխալվում, Գոգիտաշվիլու նկատմամբ են խախտել։ Նշեմ, որ այս հանդիպմանը ներկա է նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը։ Խոսելով վիճակագրության մասին պետք է նշեմ, որ այս թիմերի խաղերում միջին արդյունավետությունը բավականին բարձր է, քանի որ կայացած 47 խաղերի ընթացքում խփվել է 110 գնդակ, իսկ դա իսկապես խոսում է այն մասին, որ այս թիմերի խաղերում միշտ էլ ամենացորդ պայքար է եղել եւ դա իր հերթին հանգեցրել է նման արդյունավետության։ Գնդակով Դամիր Մեմովիչն է, սերբ կենտրոնական պաշտպանը, ով նախորդ տարի է տեղափոխվել Գանձասար Կապան եւ բավականին լավ խաղ է ցուցադրում, ինչ լավ է գործում, այստեղ Մեմովիչը միայն թե փոխանցումը ուժեղ էր եւ այստեղ Խուլոյանը կտիրի գնդակին։ Եզրային նետում են վաստակում բանանցի ֆուտբոլիստները։ Կայևս մեկ ուշագրավ փաստ, Գանձասար Կապանը սեփական հարկի տակ, բանանցի հետ վերջին 10 խաղերից 8-ում հաղթել է եւ գրանցել ընդամենը 2 ոչ ոքի, այսինքն ոչ մի պարտություն վերջին 10 խաղերում Գանձասար Կապանը բանանցից չի կրել։ Իսկ ահա վերջին անգամ բանանցը հաղթել է այստեղ, եթե չեմ սխալվում, 2011 թվականին եւ նվազագույն հաշվով գոլն էլ հեղինակել է, հավանաբար կհիշեք Բրունո Կորեային, ով այդ մրցաշրջանում դարձավ առաջնության լավագույն ռմբարկուն։ Կաչմազովն է գնդակով, փոխանցում դեպի ձախ եզր, այստեղ Արտուր Ավագյանն է, եւս մեկ ֆուտբոլիստ, ով երկար տարիներ շարունակ հանդես է եկել Գանձասար Կապանում, անգամ հրավիրվել հավաքական, այստեղ Արա Խաչատրյանը խախտեց կանոնները Արտուր Ավագյանի նկատմամբ, Զավեն Հովանիսյանը
Նշանակել է Տուգանային հարված, նաև ներկայացնեմ մրցավարական անձնակազմին, գլխավոր մրցավարը Զավեն Հովանեսյանն է, եզրերում նրան օգնում են Վանիկ Սիմոնյանն ու Ատոմ Սևգուլյանը, 4-րդ պաշտոնյան Արթուր Գթելյանն է, իսկ խաղի տեսուչը Հենրիկ Իգիթյանը։ Այստեղ տեսեք ինչ լավ է գործում Վալմերսոնը, միայն թե վերջին պահին այդքան էլ հաջող չգործեց եւ բանանցի ֆուտբոլիստները խլեցին գնդակը։ Առայժմ հանգիստ հանդիպում են ընթանում։ Թիմերը դեռ ուսումնասիրում են միմյանց եւ որևէ լուրջ եւ որևէ կտրուկ գործողությունների դեռ չեն դիմել։ Բարեգամյան փոխանցում ետ դեպի Գևորգ Խուլոյանը։ Վլադկո Դրոբարով։ Այսօր բանանցի ավակի պարտականությունները կատարում են այս մակեդոնացի կենտրոնական պաշտպանը, հիմա վտանգավոր կարող է լինել։ Գրիգոր Մելիքսյանը տիրում է գնդակին։ Խոսելով Վլադկո Դրոբարովի մասին պետք է նշենք, որ բանանց տեղափոխվել է նախորդ տարի եւ հենց սկզբից դարձել է թիմի հիմնական կազմի ֆուտբոլիստ։ 23 տարեկան է այս ֆուտբոլիստը, ազգությամբ Մակեդոնիայից է։ Հանդես է եկել Մակեդոնիայում նաեւ Մեքսիկայում։ Նաեւ ժամանակ էր հանդես է եկել Մակեդոնիայի միջև 19 եւ միջև 21 տարեկանների հավաքականում, ահա նայ գնդակով փոխանցում է դեպի Կաչմազովը։ Կաչմազովը կամանց իր լավ մարզավիճակին է գալիս, հավանաբար կհիշեք, որ առաջնության մեկնարկից առաջ նա մեկնարկում նա բացակայում էր, քանի որ նախապատրաստության ժամանակ լուրջ վնասվածք էր ստացել եւ նրան ժամանակ էր պետք ապաքինվելու համար, հիմա նա կազմ ու պատրաստ է եւ արդեն վերադարձել է շարք։ Սխալվեցին այստեղ բանանցի ֆուտբոլիստները եւ Գանձասարկապանը գրոյի լավ հնարավորություն կարող էր ունենալ։ Աճ եզրով են գրում հիմա գործող գավաթակրի ֆուտբոլիստները։ Ինչ է այստեղ խախտում չկա, ոչ պետք է շարունակել Գոգիտաշվիլի փոխանցում դեպի Վասպուրակ Բինասյանը։ Գանձասարկապան տեղափոխվելուց ի վեր այսօր Վասպուրակ Բինասյանը իր մեկնարկային կազմում իր առաջին հանդիպումն է անցկացնում Գանձասարկապանի այսպես ասած կազմում, նշենք, որ նա երկու հանդիպման է մասնակցել, հավանաբար կհիշեք այս առաջնության առաջին շրջանում Բանանց Գանձասարկապան հանդիպումը, այդ խաղում նա փոխարինման դուրս եկավ փոխարինելով Էդվարդ Կպոդոյին, իսկ այսօր նա արդեն մեկնարկային կազմում է։ Խաղարկում են գնդակը Արամ Բարեգամյան, փոխանցում դեպի Աչիեզր, անհաջող էր։ Բանանցը գրոյի լավ հնարավորություն է ստանում, Բադոյան չի հասնում, Դամիր Մեմովիչ արագ հակագրոյ է սկսում, Ինչկանի շրջանցում է, բավականին լավ է գործում Մեմովիչը, փոխանցում դեպի Աչիեզր, այստեղ Մուսոնդան է, Ինչկանի Մուսոնդան, լավ փոխանցում դեպի Կլաուդիո Մարինին, կարելի է գրավել դարպասը, գոլ։ Գոլ բարեկամներ, հանդիպման հաշիվը բացվում է։ Կլաուդիո Մարինի ջունիորը խփում է երկրորդ գնդակն այս առաջնությունում։ Բավականին արագ հակագրոյ եւ հանդիպման 10-րդ րոպեին արդեն Գանձասարկապանի ֆուտբոլիստները հաշվի մեջ առաջ են անցնում։ Փարահեղ գրո, փարահեղ գոլ բարեկամներ։ Միայն գովասանքի խոսքեր կարելի ասել, քանի որ իսկապես բավականին բարձր մակարդակի գրո կազմակերպեցին։ Ամեն ինչ սկսվեց Դամիր Մեմովիչից, ով բավականին լավ խլելով գնդակը շարժվեց առաջ։ Լավ փոխանցում տվեց Լուբամբո Մուսոնդային, վերջինս էլ նկատելով Կլաուդիո Մարինի առաջ խաղացումը նրան ոսկերչական ճշգրտության փոխանցում կատարեց։ 1-0 գրանցենք Գանձասարկապանը բացում է հանդիպման հաշիվը եւ ճիշտ է չեմ ուզում շտապել եւ ասել, որ լուրջ հայտ է ներկայացնում հաղթելու, բայց բոլորս էլ գիտենք, որ յուրաքանչյուր թիմի համար դժվար է Կապանում խաղալը, Բանանցը հիմա իսկապես ծանրության մեջ է հայտնվել եւ պետք է շատ արագ կարողանա վերականգնվել։ Փաստորեն կարող ենք ասել, որ առաջին հարվածը դեպի դարպասը Գանձասարկապանի ֆուտբոլիստների կողմից ավարտվեց դարպասի գրավումով։ Իսկ գոլի հեղինակը Կլաուդիո Մարինի ջունիորն է, ով իր երկրորդ գոլը խփեց այս առաջնությունում։ Հավանաբար կհիշեք, առաջին գնդակը նա հեղինակել էր երկրորդ տուրում Արարատի հետ խաղում եւ դարձյալ հենց այս մարզադաշտից։ Այս մարզադաշտում այստեղ Արտուր Ավակյանի նկատմամբ խախտում չկա եւ Գանձասարը դարձյալ գրոյի լավ հնարավորություն է ստանում, այստեղ ինչ կլինի Վալմերսոնն է գնդակով։ Լավ փոխանցում էր Գոգիտաշվիլի, իրոք շատ լավ են համագործակցում Վալմերսոնն ու Գոգիտաշվիլին, ինչ կլինի։
Նորից Վալմերսոն։ Բարձր ճնշում են գործադրում Գանձասար Կապանի ֆուտբոլիստները եւ դա իր օգուտը տալիս է։ Արտակ Ալեքսանյանն է պատրաստվում իրացնել տուգանային հարվածը։ Կլաուդիր Մարինին այս ամռան գլխավոր ձեռքբերումներից մեկն էր Գանձասար Կապանի համար, ահա նա է գնդակով։ Փոխանցում դեպի Վալմերսոնը։ Գոլարի հատկությունները որոշված այս ֆուտբոլիստը ընդամենը 24 տարեկան է, հանդես է եկել Սան Պաուլոյում 5 հանդիպում է անցկացրել այնտեղ եւ ուշագրավ է, որ աշխարհի ակումբային առաջնության 2012 թվականի չեմպիոն է նա համարվում, ճիշտ է, այդ հանդիպմանը չի մասնակցել, բայց եղել է Սան Պաուլոյի հայտացուցակում։ Զախեզավ են գրում հիմա Գանձասար Կապանի ֆուտբոլիստները, ինչ է այստեղ, անկյունային կլինի։ Արտակ Ալեքսանյանն է պատրաստում իրացնել անկյունայինը։ Ուշագրավ է, որ վնասվածքից հետո, որը Արտակ Ալեքսանյանը ստացել է հենց Բանանցի հետ խաղում, նոր է ապաքինվել եւ այսօր առաջին անգամ նա ընդգրկվել է մեկնարկային կազմում, Փյունիկի հետ նա ընդամենը 15 րոպե խաղաց, փոխարինման մտավ, բայց այսօր արդեն Աշոտ Բարսեղյանը նրան վստահել է հենց մեկնարկից։ Տեսնենք ինչով կավարտվի այս անկյունայինը, վտանգավոր կարող է լինել, հարված դեպի դարպասը, ինչ է այստեղ, խառը իրավիճակ է, ինչ որոշում կայացնի մրցավարը, գոլ բարեկամներ։ 2-0 եւ սա արդեն լուրջ հայտ է։ Գանձասար Կապանը երկրորդ գնդակն է խփում ընդամենը 3 րոպեի տարբերությամբ։ Դամիր Մեմովիչը դառնում է երկրորդ գոլի հեղինակը իր թիմի կազմում։ Ինչ մեկնար Գանձասարի համար, պարզապես հրաշալի են գործում այսօր Կապանյան թիմի ֆուտբոլիստները։ 2 գրոհ եւ երկուստ էլ ավարտում են 100% արդյունավետությամբ։ 2-0։ Սա արդեն շատ լուրջ հարված է Բանանցի համար։ 2-0 բարեկամներ եւ ընդամենը 14-րդ րոպեն է հիմա ընթանում։ Դակով հիմա Բանանցի ֆուտբոլիստներն են։ Այքեզ մեկնարկ, իրոք բավականին լավ մեկնարկեցին Գանձասար Կապանի ֆուտբոլիստները եւ բարձր ճնշման արդյունքը եղավ այն, որ արդեն 2-0 հաշվով հաղթում են։ Գնդակը խաղի մեջ մտցնում է Վասպուրակ Մինասյանը։ Գրոյողությունը փոխում է Մուսոնդա։ Նա դիմավորում է Արտուր Ավակյանը, ով կհաղթի այստեղ, Արտուր Ավակյանը խաղթում կար, այստեղ այո խաղթում, Արտուր Ավակյանը խաղթեց կանոնները Լուբամբո Մուսոնդայի նկատմամբ։ Արա Խաչատրյանն է պատրաստվում իրացնել տուգանային հարվածը։ Իսկ հա Արա Խաչատրյանը, ով համարվում է Գանձասար Կապանի պատմության ընթացքում ամենից շատ հանդիպում անցկացրած ֆուտբոլիստը, հանդիսանում է հենց Բանանցի դպրոցի սան, երկար տարիներ նա հանդես է եկել Բանանցում։ Բանանցի կազմում շատ կարևոր գոլ է հեղինակել Թբիլիսի Լոկոմոտիվի հետ խաղում, որը թույլ է տվել Երևանյան ակումբին անցնել հաջորդ փուլ։ Գրեթե 10 տարի այս ֆուտբոլիստը արդեն Կապանյան թիմում է հանդես գալիս եւ պաշտպանում է Գանձասար Կապանի մարզական պատիվը։ Քաչմազովն է գնդակով, փոխանցում դեպի Գևորգ Խուլոյանը։ Վլադկո Դրոբարով։ Նորից Խուլոյան։ Եկ սա իսկական նոկդաուն էր Բանանցի համար եւ նրանք առայժմ ուշքի չեն գալիս, Արտուր Ավակյանն է շարժում առաջ, խախտեց կանոնները։ Արդեն որորդ անգամ այս խաղում Արտուր Ավակյանը խախտում է կանոնները։ Այս անգամ Արա Խաչատրյանի նկատմամբ էր կոպիտ գործել շնորհալի այս ֆուտբոլիստը։ Արա Խաչատրյանն է պատրաստում գնդակը մտցնել խաղի մեջ։ Իրոք իրադարձություններն այս խաղում զարգանում են կայծակնային արագությամբ։ 16-րդ րոպեն է արդեն եւ Գանձասար Կապանը հաշվի մեջ է 2 գնդակի առավելությամբ։ Վլադկո Դրոբարովն է գնդակով։
Փոխանցում դեպի Կաչմազովը։ Արթուր Ավագյան։ Հետաքրքրական է, որ այս խաղից առաջ Գանձասար Կապանի կենտրոնական հարձակվող Գեղամ Հարությունյանը հարցազրույց էր տվել ակումբի Facebook-յան էջին եւ նշել էր, որ Բանանցի զենքը համարվում է արագ հակագրողները, իսկապես այս առաջնությունում այս թիմը բավականին շատ գոլ է խփել հենց հակագրողների ընթացքում, բայց այսօր ստացվել է այնպես, որ Գանձասար Կապանը կարողացավ հակագրողից աչքի ընկնել։ Claudio Torrejon փոխանցում ետ, այստեղ խաղտում էր նկատել Զավեն Հովանիսյանը, հիմա գնդակը խաղի մեջ է եւ Լայարչյանը գնդակով փոխանցում Չեզար առայժմ աննկատ է Բանանցի հարձակողական տրիոն։ Բադոյան, Լայարչը, Բուրաև տրիոն այսօր այդքան էլ ակտիվ չէ։ Միշտ մենք սովոր ենք դրանց տեսնել միշտ գործի մեջ, միշտ գլխավոր դերերում թիմի գրողների բաց, այսօր Բանանցի գրողները առայժմ անատամ են։ Խաղտում կար այնտեղ Վալմերսոնի նկատմամբ էին խախտել կանոնները։ Իվանյանի իրավունք են վաստակում Գանձասար Կապանի ֆուտբոլիստները եւ այն իրացնում է Վասպուրակ Մինասյանը։ Հետաքրքրական է, որ Գանձասար Կապանը, այսպես ասած, վերանվանվելուց հետո, վերափոխվելուց հետո առաջին հաղթանակը հենց տոնել է Բանանցի նկատմամբ հավանաբար կհիշեք այդ հանդիպումը ավարտվեց 2-0 հաշվով։ Այդ խաղում հաղթական գնդակները հեղինակեցին Նարեկ Բեգլարյանը եւ Գեղամ Հարությունյանը։ Գրիգոր Մակարյանն է պատրաստում գնդակը մտցնել խաղի մեջ, փոխանցում է դեպի Կաչմազովը։ Նորից Մակարյան։ Ինչպես նշեցի բարեկամները, այս առաջնությունում թիմերը միմյանց շատ մոտ են, եթե Բանանցը 3-րդ հորիզոնականում է, ապա 12 միավորով, իսկ Գանձասար Կապանը հետո մնում ընդամենը 2 միավորով։ Հետաքրքրականն այն է նաև, որ Բանանցը այս առաջնության կարելի ասել ամենահակասական թիմն է, քանի որ 8 խաղերից հետո կրել է 4 պարտություն եւ 4 հաղթանակ տոնել, այսինքն ոչ ոքի չի գրանցել։ Եվ ելույթները նույնպես մի փոքր անտրամաբանական են, այստեղ Արտակ Ալեքսանյանն է գնդակով, քանի որ թիմը կարող է ուղևորվել Գյումրի եւ հաղթել Շիրակին եւ գալ պարտվել օրինակ Փյունիկին։ Ճիշտ է, թերագնացել չի կարելի ոչ մեկին, բայց Բանանցի ելույթներում առայժմ կայունություն չկա։ Արա Խաչատյանն է փորձում երկար ուղղորդով գնդակը փոխանցել Վալմերսոնին, ստանում է նա։ Փոխանցում ետ Մինասյան, Արտակ Ալեքսանյան, Դամիր Մեմովիչն է գնդակով, ով այսօր հեղինակեց երկրորդ գոլը։ Վտանգավոր կարող է լինել, հարված, թույլ էր։ Գոգիտաշվիլու հարվածը թույլ էր եւ Գրիգոր Մակարյանը որսում է այն։ Կաչմազովն է գնդակով։ Արագ է պետք գործել, Բանանցի ֆուտբոլիստների գործողություններում այսօր սրություն իրոք չկա, թիմը փորձում է կարծես թե ձեռնարկել ինչ-որ բան, բայց գրոհի եզրափակիչ փուլ առայժմ նրանց գրողները չեն հասնում։ Ավագյան Արտուր Ավագյանը փոխանցում է, դարձել Կաչմազով։ Եզրային նետում կլինի։ Արտուր Ոսկանյանը սա Արտուր Ոսկանյանի նորամուտի խաղն է, որպես Բանանցի գլխավոր մարզիչ մենք գիտենք, որ նա երկար տարիներ շարունակ որպես ֆուտբոլիստ հանդես է եկել Բանանցում, անգամ հրաժեշտի խաղը հենց Բանանցի մարզադպրոցում են անցկացրել, որտեղ նրան մեծ պատվով գլսել մեծարեցին եւ հենց նման ոգով ավարտեց իր մարզչական ֆուտբոլային կարիերան, մարզչական կարիերա սկսել է հենց
խաղակոշիկները մեխից կախելուց անմիջապես հետո նրան վստահվել է հիմա Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականը, ինչպես նշեցի ժամանակին նա, ինչպես նշեցի նախքան առաջին թիմ տեղափոխվել է նաև Բանանց 2-ի գլխավոր մարզիչներ, իրոք բավականին փորձառու մասնագետ է, ունի իր ձեռագիրը, իր թիմերում միշտ պատվախնդիր է, իր թիմերը միշտ պայքարում են արդյունքների համար եւ կարող ենք սպասել, որ մոտ ժամանակներում Բանանցը նույնպես ինչպես իր մարզիչը կպայքարի լավագույն տեղերը զբաղեցնելու համար։ Իսկ քիչ առաջ Բանանցը լավ հնարավորություն ստացավ գոլ խփելու, բայց հարվածը այս անգամ էլ շեղ ստացվեց։ Կարող ենք նշել, որ սա Բանանցի առաջին լուրջ պահն էր այս խաղում, ինչ որտեղ ճիշտ է սրությունը այդքան հարվածի վտանգը այդքան էլ մեծ չէր, բայց կարևորը առաջին փորձը կա, հուսանք, որ մյուս դրվագներում Բանանցն ավելի վտանգավոր կլինի եւ խաղը ավելի հետաքրքիր կլինի։ Գնդակով Բանանցի ֆուտբոլիստներն են Կաչմազով, փոխանցում դեպի Վլադկո Դրոբարովը, շարժվում է առաջ։ Սարմանալի այսօր թե օրինակ ինչու այսօր վտանգավոր կարող է լինել, հիմա Բանանցը գրոյի լավ հնարավորություն է ստանում, կարելի է հարվածը վրիպում է Բադոյան, ոչ։ Արա Խաչատրյանը պարզապես հրաշալի է գործում։ Ինչ լավ հնարավորություն կորցրին Բանանցի ֆուտբոլիստները, հապաղեց Բուրաևը, թվում էր թե Զավեն Բադոյանը պետք է որ հարվածի, բայց վրա հասած Արա Խաչատրյանը կարողացավ փրկության հասնել։ Առաջին լուրջ վտանգավոր պահը, որ կարողացան ստեղծել Բանանցի ֆուտբոլիստները։ Ակտիվացել է Բանանցը, Բարեղամյան փոխանցում, այստեղ Գրիգոր Մելիքսյանը դրության տերն է։ Հակագարոյի լավ հնարավորություն են ստանում Կապանյան թիմի ֆուտբոլիստները, ձախ եզրով միանգամից Վալմերսոնն է այստեղ։ Փոխանցում ետ Վասպուրակ Մինասյան, նորից Վալմերսոն, անհաջող փոխանցում եւ դարձյալ գրոյի լավ հնարավորություն Բանանցի համար։ Կարելի է փոխանցում կատարել, հերահար հարված Լայերսյոնն իրացրեց, բայց Գրիգոր Մելիքսյանը դրության տերն է։ Բավականին լավ ֆուտբոլ ենք դիտում, չնայած նորից նշեմ, որ տեխնիկական խոտանը շատ է, քանի որ հորդ անձրև է տեղում, բայց երկու թիմերն էլ իրենց խաղով ոգևորում են։ Ձախ եզրով Գոգիտա Գոգատիշվիլին է, փոխանցում դեպի Կլաուդիո Մարինի։ Ինչ է այստեղ խախտում կա, այո, Զավեն Հովհաննիսյանը խախտում է արձանագրում։ Վլադկո Դրոբարովը կոպիտ գործեց։ Արտակ Ալեքսանյանն է պատրաստում գնդակը մտցնել խաղի մեջ։ Սանինգ րոպեն ընթանում բարեկամներ, 2-0 հաշվով Գանձասար Կապանը սեփական հարկի տակ հաղթում է Բանանցին։ Ման ելքի պարագայում Գանձասար Կապանը կբարձրանա երրորդ հորիզոնական եւ կշրջանցի Բանանցին։ Տեսնենք ինչով կավարտվի, Արտակ Ալեքսանյանը իրացնում է, վտանգավոր կարող է լինել, Մակարյանը հեռացրեց։ Հեռացած հիմա Բանանցը գրոյի լավ հնարավորություն է ստանում, ոչ, այստեղ Արա Խաչատրյանը գրայեց Բանանցի պաշտպանի մտածածը։ Դրոբարով խաղարկեց գնդակը Գրիգոր Մակարյանի հետ։ Լավ փոխանցում էր դարձել Արա Խաչատրյանը, արդեն որորդ անգամ այս ֆուտբոլիստը կասեցնում է հակառակորդի առաջ խաղացումը եւ նոր գրոհներ սկսում, թե թեպետը այս անգամ սխալ փոխանցում կատարեց եւ Արամ Բարեղամյանը որսած գնդակը։ Լայերսիո Արտուր Ավակյան Ձախ եզրով է հիմա Արտուր Ավակյանը փորձում գրոհել։ Ինչ այստեղ պայքար Արտուր Ավակյանն ընդդեմ Արա Խաչատրյանի, նախկին թիմակիցները հիմա տեսնենք ինչ կլինի, խլում են գնդակը, Մեմովիչ խախտում կար, ոչ, Արտուր Ավակյանը եղել է խաղից դուրս իրավիճակում։ Խաղից դուրս իրավիճակի արձանագրում Զավեն Հովհաննիսյանը եւ հիմա Գրիգոր Մելիքսյանը գնդակը կմտցնի խաղի մեջ։
Երկար ուղերձով Գիգսը գնդակը ուղում է խաղի մեջ, այստեղ անհաջող են գործում։ Ինչ անում Խուլոյանը, վտանգավոր կարող լինել Գոգիտաշվիլի։ 3-0 բարեկամներ, 3-0 սա կատարյալ անհաջողություն է Բանանցի համար։ Գանձասար-Կապանը երրորդ գնդակն է հեղինակում։ Եվ դա ընդամենը առաջին խաղակեսում Գոգիտա Գոգատիշվիլին խփում էր առաջին գնդակն այս առաջնությունում։ 3-0 եւ սա հաղթելու լուրջ հայտ է։ Սա իսկապես կատարյալ նոկդաունի մեջ դրեց Բանանցի ֆուտբոլիստերին։ Ինչ պետք է անեն հիմա նրանք։ Արտուր Ոսկանյանի մեկնարկային նորամուտի խաղը իսկապես ձախողված կարելի է համարել, քանի որ Գանձասար-Կապան արդեն 3-0 հաշվով հաղթում է եւ սա ընդամենը 28-րդ րոպեի դրությամբ բարեկամներ։ Գանձասար-Կապանի գործողություններում այսօր արդյունավետությունը ամենաբարձր մակարդակի վրա է։ Գոլ խփելու 4 հնարավորություն են ունեցել եւ 3 օգտագործել են։ Խաղթում կար այստեղ եւ նպաստավոր դիրք կարելի է սա համարել, Բանանցը Տուգանային իրավունք է ստանում, մենք գիտենք, որ Վահագն Այվազյանը նման դիրքերից շեշտակի հարվածներ կատարելու կարողություն ունի եւ Անայ գնդակի մոտ վստահ կարող ենք ասել, որ հենց նա կարող է խփել, չնայած Լաերցիոյի դիպուկ հարվածներին մենք նույնպես ակնհայտ ենք եղել ուստի կատարողական վարպետության տեսանկյունից Բանանցը որևէ խնդիր այս պայն չունի, տեսնենք թե այս ֆուտբոլիստներից որ մեկը կիրացնի։ Իսկ փաստն այն է, որ Գանձասար-Կապանն արդեն 3 գնդակի տարբերությամբ հաշվի մեջ առաջ է անցել եւ Բանանցը իսկապես մեծ խնդրի առաջ է կանգնած։ Տեսենք թե ինչով կավարտվի այս Տուգանայինը, Լաերցյան իրացնում է, թույլ էր հարվածը եւ Գրիգոր Մելիքսեթյանը տիրում է գնդակին։ 3-0 բարեկամներ եւ ով կմտածեր, որ դեռ չոլորած 30-րդ րոպեն արդեն հանդիպման հաշիվը կլինի 3-0, իսկ հիմա արդեն կարող է լինել 4-րդը, ինչ է այստեղ խաղթում։ Խաղթեցին կանոնները, Մարինի առաջին գոլի հեղինակի նկատմամբ խաղթեց կանոնները, եթե չեմ սխալվում Գևորգ Խուլոյանն է։ Ոչ, Վահագն Այվազյանն է խաղթել կանոնները։ Վահագն Այվազյանին մենք սովորաբար հիշում ենք եզրում գործելից, բայց հիմա հենակետեն կիսապաշտպանի պարտականություններն է կատարում, հավանաբար կհիշեք իմպուլսում նա գործում էր եզրային կիսապաշտպանի դիրքում եւ բավականին վտանգավոր էր։ Հիմա Արտակ Ալեքսանյանը անչափ նպաստավոր դիրքում Տուգանային հարված իրավունք է վաստակել եւ կարող է այստեղից աչքի ընկնել առաջին փորձը մեծ դժվարությամբ կարողացավ հեռացնել Գրիգոր Մակարյանը, տեսնենք թե հիմա ինչ կլինի։ Հարված պաշտպան իր վրա է վերցնում գնդակը, երկրորդ փորձը բարձր էր եւ հիմա գնդակը խաղի մեջ կմցնի Բանանցի դարպասապահը։ Իրոք իրադարձություններն այս խաղում կայծակնային արագությամբ են զարգանում եւ Կապանյան թիմի երկրպագուները այսօր պետք է որ երջանիկ լինեն, քանի որ իրենց թիմը վերջապես ցույց է տալիս այն ֆուտբոլը, որը շատ շատերը այսօր սպասում են Գանձասար-Կապանից։ Արտուր Ավագյան, Զախիզով է իմել շտապում առաջ Արտուր Ավագյանը։ Նորից խաղարկում են, անընդհատ փորձում են գրոզ զարգացնել մանր եւ արագ փոխանցումներով, բայց այսօր Բանանցի գործողություններում նորից եմ նշում, որ սրությունը չկա։ Եթե 31 րոպեների ընթացքում Գանձասարը կարողացել է գոլ խփելու 4 պա ունենալ եւ 3 օգտագործել, ապա Բանանցը առայժմ գոլ խփելու ընդամենը 1 հնարավորություն է ունեցել։ Արտուր Ավագյանը հիանալի անցում է իրականացնում, այստեղ անհաջող գործեցին, հարված բարձր էր։ Փոփոխությունը տեղի ունենում Բանանցի կազմում, Գևորգ Խուլոյանին է փոխարինում Արտուր Ոսկանյանը։ Ինչն է պատճառը, ասելը դժվար է։ Լեոնել Ադամսը կենտրոնական պաշտպանի փոխարեն իրոք Գևորգ Խուլոյանը երրորդ գոլում նրա մեղքը կար, քանի որ նա անհաշվենկատ գործեց եւ հենց նրա փոխանցումից հետո Գոգիտաշվիլին շարժվեց առաջ եւ գոլ խփեց։ Լեոնել Ադամս հեռացնում է գնդակը, այստեղ Արտակ Ալեքսանյանն է։
Սոնդա լավ փոխանցում դեպի Աչիեզեր, ոչ։ Հարվածն ուժեղ էր, իսկ Կլաուդիո Մարինին այդքան արագություն չուներ, որպեսզի հասցներ գնդակը պահել դաշտի սահմաններում։ Ինչ այստեղ խախտում կա, այո։ Հանդիպման գլխավոր մրցավարը խախտում է արձանագրում։ Հետաքրքրական է, որ ճիշտ է, երկու թիմերն էլ պայքարում են, բայց կոպիտ ֆուտբոլ չի ընթանում եւ դրանով է պայմանավորված, որ Զավեն Հովհաննիսյանը առայժմ չի օգտվում դերին քարտերի օգնությունից, չնայած եթե չեմ սխալվում, հենց նոր Կլաուդիո Մարինին ստացավ առաջին դերին քարտն այս խաղում։ Նախորդ խաղի համեմատ իսկապես փոփոխությունները շատ էին։ Նախ բացակայում է Հակոբ Հակոբյանը, չկա Վարդգես Սաթումյանը, Նայրի Մինասյանը եւ Ստեփան Ղազարյանը։ Լեոնել Ադամսն արդեն փոխարինման է դուրս եկել։ Նշեցի, որ Ասլան Կալմանովը լքել է Երևանյան թիմի ճամբարը եւ թիմը երկում համաձայնությամբ խզել է նրա այդ պայմանագիրը։ Վալմերսոնն է։ Իրոք գնալով այս ֆուտբոլիստը համակերպվում է հայկական ֆուտբոլին եւ գնալով էլ ավելի լավ ֆուտբոլ է ցուցադրում։ Փոխանցում իդ Նորից Վալմերսոն շարժում է առաջ, ինչ այստեղ նրա նկատմամբ կոպիտ են գործել, ոչ Զավեն Հովհաննիսյանը խախտում չի նկատում, իսկ դա նշանակում է, որ Բանանցը պետք է շարունակի խաղը Դաշմազով փոխանցում դեպի Լեոնել Ադամսը Դրոբարով փոխանցում դեպի Աչիեզեր նորից Դրոբարով լավ փոխանցում էր միայն թե Զավեն Բադյանը չէր սպասում Գրիգոր Մելիքսյանն է գնդակով Ինչ այստեղ Լեոնել Ադամսը հեռացնում է գնդակը, բայց անհաջողային Մարինի մոտ է Արտակ Ալեքսանյան Խախտումը արձանագրված է, այո, եւ հիմա բավականին նպաստավոր դիրքում դարձել Գանձասար Կապանի ֆուտբոլիստները Տուգանայինի իրավունք են վաստակում Նշեմ, որ կայացած 8 խաղերի ընթացքում բանանցի ֆուտբոլիստները 9 գնդակ են հեղինակել, որոնցից 4-ը հենց Գանձասար Կապանին են խփել։ Իսկ գլխավոր ռմբարկում Զավեն Բադոյանն է, ով այս առաջնությունում արդեն 2 անգամ աչքի ընկել է։ Աստորն Մարինին նույնպես հավասարվեց նրան։ Հիմա տեսնենք, Արտակ Ալեքսանյանը կիրացնի, անհաջող էր։ Բավականին բարդ ստացվեց փոխանցումը եւ հիմա Գրիգոր Մակարյանը գնդակը կմցնի խաղի մեջ։ Վլադկո Դրոբարովն է ձեր էկրաններին, հենց նա է գնդակով։ Լայերսոնն նույնպես 2 գնդակ է հեղինակել, մեկը Բանանցին եւ Կրեմ մեկը Գանձասար Կապանին է հենց խփել, իսկ մյուսը հեղինակել առաջնության Անդրանիկ Տուրի Արատի հետ խաղում կհիշեք եւ Բանանցը նվազագույն 1-0 հաշվով կարողացավ հաղթանակի հասնել, իսկ գնդակը 56-րդ րոպեին հեղինակեց Լաերցիո Գոստա
Ինչ այստեղ եզրային նետում կլինի։ Ուսումնարն է պատրաստում, գնդակը մտցնել խաղի մեջ, Արա Խաչատրյան։ Խլում են գնդակը բանանցի ֆուտբոլիստները, Բարեղամյան փոխանցում դեպի Կաչմազովը։ Կաչմազովը նույնպես բավականին փորձառու ֆուտբոլիստ է, ազգությամբ ռուս է։ 25 տարեկան, հանդես է եկել Վլադիկովկասի Սպարտակում, ժամանակին հանդես է եկել նաև Մոլդովայի առաջնության Զարիա թիմում։ Ունիվերսալ պաշտպան է, ունի 180 սանտիմետր հասակ, կարող է գործել ինչպես եզրերում, այնպես էլ կենտրոնական պաշտպանի եւ հենակի դետային կիսապաշտպանի դիրքում։ Այստեղ Մարինին դարձյալ լավ է գործում եւ հիմա ինչ կլինի։ Ոչ։ Հիմա ետ է նահանջում։ Ձախ եզրով են գրոհում, Վալմերսոն, վտանգավոր կարող է լինել, կլինի 4-0 Արտակ Ալեքսանյան հարված Գրիգոր Մակարյան։ Հրաշալի է գործում երիտասարդ այս դարպասապահը, փայլուն սեյվ բարեկամներ եւ քիչ էր մնում Արտակ Ալեքսանյանը խփեր 4-րդ գնդակն այս խաղում։ Հերթական ուզում եմ ասել հերթական հնարավորությունը կորցրին, բայց եթե հաշվի ենք առնում, որ ունեցած 4 դրվագներից Գանձասար Կապանը իրացրել է 3, ապա կորցված հնարավորությունների մասին խոսելը կարծում եմ, որ ավելորդ է։ Անկյունայինները այս թիմի կատարման միշտ էլ վտանգավոր են, հիշենք, որ այս առաջնությունում Գանձասար Կապանը արդեն 2 գնդակ հեղինակել է հենց անկյունայինի խաղարկումից։ Վտանգավոր կարող է լինել, պետք է հեռացնել, այո, այդպես էլ անում են։ Այդպես էլ անում են բանանցի ֆուտբոլիստները։ Բանանցը նույնպես կադրային խնդիրներ ունի, քանի որ կան ֆուտբոլիստներ, ովքեր դեռ իրենց մարզավիճակի գագաթնակետին չեն ասել, կան ֆուտբոլիստներ, ովքեր վնասվածք ունեն։ Ցանկանայի խոսել մակեդոնացի 25-ամյա կենտրոնական պաշտպանի Յասմին Մեսինովիչի մասին, ում խաղը մենք այս առաջնությունում առայժմ չենք տեսել։ Նույնը կարելի է ասել թիմի գլխավոր առաջատարներից մեկի մասին, Ստեփան Ղազարյանի, ով ինչպես հիշում եք, Ալաշկերտի հետ խաղում վնասվածք ուներ եւ այդ վնասվածքով դուրս եկավ խաղադաշտ եւ 2 գնդակ բաց թողնեց, որ իսկապես մեծ հարված էր բանանցի համար։ Շարունակում են գնդակով մնալ Գանձասարի ֆուտբոլիստները, տեսեք Վալմերսոնը ինչ հրաշալի արագություն է դրսևորում, շրջանցեց առաջինին, ոչ, երկրորդին շրջանցել չի կարողանում։ Եզրային նետում հիմա Արա Խաչատրյանը կմտցնի գնդակը խաղի մեջ։ Լավ էր նկատում Վալմերսոնին, ինչ այստեղ խախտում կա։ Ոչ, Զավեն Հովհաննիսյանը անտարբեր է այս դրվագի նկատմամբ, իսկ դա նշանակում է, որ խաղը պետք է շարունակվի։ Եզրային նետման իրավունք են վաստակում Գանձասար Կապանի ֆուտբոլիստները։ Կարող եք մի փոքր խոսել նաև Գավաթի խաղարկության մասին, նշենք, որ հավանաբար տեղյակ եք, որ նորաստեղծ Էրեբունի եւ Կոտայք թիմերը հրաժարվել են մասնակցելու Գավաթի խաղարկությունից։ Եթե Կոտայքը ընդհանրապես դադարեցրել իր գործունեությունը, ապա Էրեբունին հայտարարել է, որ նրանք համալրված են հիմնականում 16-17 տարեկան ֆուտբոլիստներով եւ բավականին դժվար է նրանց համար վերականգնվել, ուստի խնդրել են, որպեսզի ՖՖ-ից, որպեսզի հանեն նրանց այդ մրցույթից, եւ ստացվել է այնպես, որ Շիրակն ու Գանձասարը միանգամից կմրցեն կիսաեզրափակչում, այսինքն Գավաթի խաղարկությանը կներգրավեն կիսաեզրափակիչ փուլից, եթե
Շիրակը արդեն առաջին հանդիպումն անցկացրել էր Աբովյանի հետ եւ անակնկալ կերպով ոչ ոքի էր գրանցել, ապա Գանձասար Կապանը պետք է մասնակցեր առաջին հանդիպանը, բայց նախքան այդ հանդիպումը դժբախտ դեպք պատահեց, հանդիպման մրցավարները ավտովթարի ենթարկվեցին եւ այդ խաղի կապակցությամբ հանդիպումը չեղյալ այդ իր դիադարձության կապակցությամբ հանդիպումը չեղյալ համարվեց, ավելի շուտ հետաձգվեց, իսկ երբ նշանակվեց, որ հոկտեմբերին պետք է կայանա այս հանդիպումը, Էրեբունին հրաժարվեց մասնակցել այդ խաղից։ Իսկ ահա Բանանցը առաջիկա 3 շաբթի օրը դարձյալ լուրջ փորձություն ունի հաղթահարելու իդեմս Արկադի Անդրեսյանի Արարատին, որին առաջին խաղում հաղթել են 2-1 հաշվով եւ հիմա պետք է դուրս գան խաղադաշտ, որպեսզի ամեն ինչ անեն հաջորդ փուլ դուրս գալու եւ գավաթակրի պաշտոն, այսպես ասենք, կոչումը պահպանելու համար։ Աճեզրով են գրում հիմա էլ բանացի ֆուտբոլիստները։ Պետք է նշել, որ այսօր եզրերը սովորականի նման ակտիվ չեն, եթե մենք սովոր ենք տեսնել, որ բանացը միշտ խաղեր հիմնական կառուցում է եզրերով եւ վտանգավոր առնությունների դեմս Զավեն Բադոյանի եւ Լայերսոյի կատարում են եզրերից, այսօր առայժմ չկան։ Ինչ եղել այստեղ, Մարինին է վնասվածք ստացել։ Առաջին գոլի հեղինակը վնասվածք է ստացել եւ հիմա բուժօգնության կարիքն ունի։ Հիշեցնեմ բարեկամներ, որ հանդիպման 43-րդ րոպեն է ընթանում, Գանձասար Կապանը սեփական հարկի տակ բավականին վստահ կերպով 3 գնդակի առավելությամբ կայացած գերվստահ կերպով հաղթում է Բանանցին։ Ինչ այստեղ խլում է Մուսոնդան, վտանգավոր կարող է լինել, ոչ։ Չզոքացրին դնությունը Բանանցի ֆուտբոլիստները եւ Գրիգոր Մակարյանն է հիմա գնդակով, փոխանցում դեպի Դրոբարովը, Լեոնել Ադամս։ Վալմերսոն, Ուբեյմար։ Շատ ակտիվ է այսօր Վալմերսոնը։ Անընդհատ փորձում է ընկղմվել խաղի յուրաքանչյուր դրվագում, վերուվարի անում եզրագծում, փորձում գտնել գրոհ զարգացնելու նոր ու հետաքրքիր էլեմենտներ։ Նման ֆուտբոլիստների կարիքը մեր առաքելությունում կա, քանի որ հիմա վտանգավոր դրությունը կլինի 4-0 արված։ Դարպասաձողն է փրկության հասնում հիմա էլ Բանանցին։ Ինչ լավ հնարավորություն կորցրեց Լուբամբո Մուսոնդան։ Հակառակ պարագայում հանդիպման հաշիվը կլիներ 4-0 եւ դա իսկապես մեծ ցավ կլիներ Բանանցի համար, մեծ անհաջողություն կլիներ։ Առաջին խաղակեսում պարտվել 4-0 հաշվով իրոք կատարյալ անհաջողություն է, իսկ հիմա տեսնենք, եթե չեմ սխալվում, 1 րոպե ավելացել հանդիպման առաջին խաղակեսի ավարտին 4 պաշտոնյան։ Թիմերը հանգստանալու կարիք ունեն, հատկապես Բանանցը, ով պետք է սթափվի, հասկանա թե ինչ է կատարվում իր հետ եւ գոնե երկրորդ խաղակեսում փորձի ինչ որ բան փոխել այս խաղում, ճիշտ է։ Հավանաբար շատ քիչերը եւ Բանանցի ամենալավատես երկրպագուները հնարավոր է արդեն չեն հավատում, բայց սա ֆուտբոլ է, ֆուտբոլը գեղեցիկ է նրանով, որ անկանխատեսելի է։ Կաշմազով լավ էր նկատել, միայն թե հավասն ուժեղ էր։ Եվ վերջ բարեկամներ, առաջին խաղակեսն ավարտվում է Կլաուդիր Մարինի, Գոգիտա Գոգիտաշվիլու եւ Դամիր Մեմովիչի գոլերը առայժմ ապահովում են Գանձասար Կապանի առավելությունն այս խաղում։ Դե ինչ հանգստանանք 15 րոպե եւ անպայման կվերադառնանք երկրորդ խաղակեսը դիտելու համար։ Բարեկամներ, սկսվում է երկրորդ խաղակեսը, նշեմ, որ Հայաստանի Բարսագույն խմբի 25-րդ առաջնության 9-րդ տուրի շրջանակներում Գանձասար Կապանը սեփական հարկի տակ ընդունել է Բանանցին եւ առաջին խաղակեսից հետո հաղթում է 3 գնդակի առավելությամբ, հաշիվը 3-0 է, գոլերը հեղինակել են Կլաուդիր Մարինին, Դամիր Մեմովիչը եւ Գոգիտա Գոգիտիշվիլին, այսինքն Կապանյան թիմի 3 լեգիոներները ապահովում են առայժմ թիմի հաղթանակը։ Հիմա տեսնենք, թե երկրորդ խաղակեսում Բանանցը ինչ տեսք ունենա եւ հիմա կերևա թե նրանք որքանով է նրանց համար
նշանակալից ընդմիջումը, այսինքն հանգստանալու հնարավորություն ստանալուց հետո տեսնենք թե թիմը ինչպես ելույթ կունենա, իսկ հա Գանձասար Կապանը տեսեք արդեն փորձում է զարգացնել գրով, վտանգավոր կարող է լինել, խաղից դուրս իրավիճակում էր այստեղ Գոգիտա Գոգատիշվիլին, չնայած հարվածն էլ շեղ էր, այնտեղ կարծես թե վնասվածք է ստացել Գանձասար Կապանի ֆուտբոլիստը, Լուբամբո Մուսոնդան է, բժշկական օգնության անհրաժեշտություն կա, կարծես թե ինքնուրույն կարողանում է առանալ դաշտից Մուսոնդան, ամենայն հավանականությամբ նա կմտնի խաղի մեջ, չի փոխարինվի, իրոք առաջին խաղակեսում Գանձասար Կապանի առավելությունը թե տարածքային և թե ընդհանրապես ամբողջ խաղի ընթացքում զգալի էր, զգացվում էր, քանի որ թիմը իրոք բավականին բարձրակարգ ֆուտբոլ է ցուցադրում և խփած 3 գնդակները գումարած այն պայրը, որոնք չօգտագործեցին, հիշենք, որ երկու անգամ դարպասապահ բավականին հաջող գործեց մեկ դրվագում դարպասածողը օգնեց, ուստի կարելի է եզրակացնել, որ Բանանցը անգամ կարող էր հիմա խոշոր հաշվով պարտվելիս լինել, բայց առայժմ ճիշտ է 3-0 նույնպես խոշոր է, բայց ինչ-որտեղ նրանց բախտը բերել է, որ ընդամենը 3 գնդակ են բաց թողել։ Հիմա Լայարշան է պատրաստվում իրացնել տուգանային հարվածը, վտանգավոր կարող է լինել, հեռացնում են, ոչ, Գանձասար Կապանի պաշտպաններն այսօր հաջող են գործում, Արտակ Ալեքսանյան, լավ փոխանցում է դեպի Մարինին, ինչ է այստեղ խախտում չկար, հեռացնել է պետք, Գանձասար Կապանի պաշտպանողական քառյակն այսօր առայժմ բավականին լավ տեսք ունի, առանց սխալների բարձր կարգապահությամբ են գործում պաշտպանները, հիմա ձախ եզրով են փորձում գրով զարգացնել բանանցի ֆուտբոլիստները, ինչ այստեղ խախտում է արձանագրում մրցավարը, Արտուր Ավագյանի նկատմամբ խախտեցին կանոնները և Մուսոնդան էր կարգազանց այդ ֆուտբոլիստը, նշեմ բարեկամներ, որ առաջին խաղակեսում նույնպես բանանցի իր գրողների մեծամասնությունը փորձում էր զարգացնել ձախ եզրում և դա տրամաբանական է, քանի որ հենց ձախ կիսապաշտպանին դիրքում է գործում արագավազ հիանալի դրիբլինգի տեր Զավեն Բադոյանը, եթե նախորդ խաղերում նրա այդ անցումները, նրա այդպես ասած գործողությունները միշտ հաջողությամբ էին պսակվում, ապա առայժմ չի ստացվում։ Հիմա տեսնենք, վտանգավոր կարող լինել, հեռացնում են գնդակը Գանձասարի ֆուտբոլիստները, Ուբեյմար ինչ անում, ոչ, սխալվում է և Վալմերսոնը ստանում է գնդակը և շարժվում առաջ, հակագրոհի լավ հնարավորություն, շրջանցում է մյուս պաշտպանին և մենակ է մնում, ինչ կլինի հարված, 4-0 բարեկամներ և սա արդեն վերջն է, Գանձասար Կապանը պարզապես ջախջախում է բանանցին և այս խոսքերը կարելի է մեծ վստահությամբ ասել, 4-0 բարեկամներ և դա իրոք մենք այսօր պետք է փաստենք, որ գրանցված արդյունքը իսկապես համապատասխանում է ընթացող խաղին, քանի որ Գանձասար Կապան այսօր մի քանի անգամ ավելի բարձր մակարդակի վրա է, քան Բանանցը։ Երևանյան թիմին շտապօգնություն է պետք, քանի որ չի ստացվում եւ ոչ մի բան, ոչ հաջող են գործում գրոյի եզրափակիչ փուլում, ոչ հաջող են գործում պաշտպանվելիս։ Տեսեք, արագ հակագրոհ եւ արդեն երկրորդ անգամ այս խաղում Գանձասար Կապանը կարողանում է օգտվել Բանանցի անհաշվենկատ գործողություններից եւ արագ հակագրոհներ կիրառելով հաշիվը դարձնում է իօգուտ իրենց։ Դե ինչ բարեկամներ, փաստենք, որ երկրորդ խաղակեսի 50 րոպեն է ընթանում եւ Գանձասար Կապանը արդեն հաղթում է 4 գնդակի տարբերությամբ 4-0 եւ սա իրոք լուրջ հայտ է հաղթելու լավագույն տարբերակը։ Ձախ եզրով են հիմա շարժվում ալաշկը, ունեք Բանանցի ֆուտբոլիստները։ Նորից կորցնում են եւ նորից հակագրոհի լավ հնարավորություն կարող են ունենալ Վալմերսոն։
Շատ լավ տպավորություն են թողում Գոգատիշվիլի նորից շտապում են Գանձասար Կապանի ֆուտբոլիստները իրոք այսօր կարծես թե դուրս են եկել խաղադաշտ եւ այնպես են պայքարում, որ ասես ամենա Տիտղոսային առաջնության եզրափակում են անմնացորդ նվիրում անսպար հավատ մեծ ջանքերին ներդրում իրոք այս ամենը բնութագրել կարելի է եւ հիմա տեսնենք կլինի 5-րդ խախտում չկար ոչ մրցավարը անտարբեր է եւ խաղը պետք է շարունակել Դրոբարովն է գնդակով փոխանցում դեպի Գրիգոր Մակարյանը Լաոնել Ադամս Փոխանցում դեպի Ձախ Եզր Ինչ այստեղը ոչ Արա Խաչատրյանը դրության տերն է Արա Խաչատրյանը դրության տերն է եւ դա նշանակում է որ Գրիգոր Մելիքսյանը պետք է գնդակը մտցնի խաղի մեջ Իրոք իրադարձությունները արդեն բազմիցս նշեցի որ շատ են այս խաղում մենք արդեն 4 գոլ տեսել ենք եւ դա նշանակում է որ Այսօր Գանձասար Կապանը ամեն ինչով ուժեղ է Բանանցից Եվ այստեղ Արտուր Ոսկանյանն էլ մեղադրել չի կարելի քանի որ սա դեռ նրա առաջի խաղն ընդամենը 2 շաբաթ առաջ է նա ստանձնել թիմի գլխավոր մարզչի դերը ճիշտ է այս թիմում նա նոր մարզչ չէ բայց այս պաշտոնը ստանձնելու համար ժամանակ է պետք հաջողության հասնելու համար բոլորս էլ գիտենք Երբ աշխարհահռչակ Լուի Վան Գալը գալիս է որևէ թիմ, նա առաջին հերթին պահանջում է, որ նրան ժամանակ տան, քանի որ իսկապես անհնար է կար ժամանակում լավ թիմ կառուցելը։ Բոլորս էլ գիտենք, որ թիմ կազմելը, թիմ կառուցելը տարիների աշխատանքի արդյունք է, ուստի հիմա Արտուր Ոսկանյանին այս պարտության մեջ մեղադրել եւ Կտրու գործողությունները, այսպես ասած, կիրառել, ինչպես եղավ Ռամալյոյի դեպքում, երբ նրան հեռացեցին, պետք չէ։ Թիմը հիմա կառուցման փուլում է եւ նման պարտությունները իսկապես անբաժանելի պետք է լինեն, քանի որ բոլորս էլ գիտենք, որ փորձ ձեռք բերելու համար անհրաժեշտ է չսխալվել, իսկ սխալվելու համար անհրաժեշտ է փորձ։ Հիմա բանասն այդ փորձը չունի, ուստի սխալների արդյունքում պետք է քաղի այն, ինչ որ նրանց հետագայում ավելի ուժեղ կդարձնի։ Ինչպես ասում էր Հենրիխ Մխիթարյանը, ֆորֆորտու տված պարբերականի երբեմն քեզ պետք է գոլ խփեն, որպեսզի հասկանաս, որոնք են քո թույլ կողմերը, որպեսզի կարողանաս ավելի ուժեղանալ։ Հիմա բանասն այդ խնդիրն ունի եւ պետք է ամեն ինչ անի, որպեսզի այս հաղթանը, այս պարտությունը շատ շուտ մոռանա։ Ճիշտ է, ես կարող եմ ժամանակից առաջ եմ ընկնում եւ արդեն նշում եմ, որ բանանցը պարտվում են, բայց այսօրվա խաղն առայժմ դա է ցույց տալիս։ Արտակ Ալեքսանյան Խալվեց այստեղ և հիմա հարված բարձր էր և Գրիգոր Մելիքսյանը հիմա գնդակը կմտցնի խաղի մեջ Լաոնել Ադամս փոխանցում դեպի Ձախ Եզր, այստեղ Արտուր Ավագյաններ նրա նկատմամբ դարձյալ կոպիտ են գործում։ Տեսեք ինչ ճնշում են գործադրում Գանդասար Կապանի ֆուտբոլիստները։ Հաղթում են 4-0 հաշվով, բայց փորձում են գրոհել, փորձում են զարգացնել հաջողություն։ Իրոք յուրաքանչյուր թիմ պետք է այդպես գործի։ Բավարարվել ձեռք բերվածով չի կարելի, պետք է ձգտել ավելին, պետք է շատ աշխատել, իսկ Գանդասար Կապանն այսօր հենց այդ փիլիսոփայությամբ է խաղում եւ դրա համար էլ արդեն 4 գոլ հեղինակել է եւ վստահ կերպով կարողանում է հաղթել բանանցի պես ուժեղ մրցակցին։ Ես հիմա դժվարանում եմ նշել այն ֆուտբոլիստերին, ովքեր կարող են մտնել փոխարինման բանանցի կազմում եւ խաղը փոխել, չնայած կարելի առանձնացնել նույն Նայրի Մինասյանին, ով հենակետեն կիսապաշտպանով ինչ որտեղ կարող է այսպես ասած ամրացնել դաշտի կենտրոնական հատվածը, այսօր բանանցը կաղում է հենց այդ դիրքում կենտրոնում
չկա մեկով կարողանա լավ կառավարի թիմի խաղը եւ ուստի Բանանցը ոչ հաջող պաշտպանում է, ոչ էլ հաջող գրոհում։ Նայրի Մինասյանը կարող է մտնել խաղադաշտ, նույն Վարդգես Սաթումյանով, գիտենք որ լավ փոխանցումների է տիրապետում, այստեղ վտանգավոր հարված էր եւ Գրիգոր Մելիքսյանը տիրում է գնդակին։ Ինչ է տեղի ունեցել այնտեղ վնասվածք։ Ով է Ալեքսանդր Պետրոսյանն է, եթե չեմ սխալվում։ Ոչ, Ալեքսանդր Պետրոսյանը չի, Արա Խաչատրյանն է։ Ալեքսանդր Պետրոսյանը շտապում է դեպի թիմակցի կողմը։ Ալեքսանդր Պետրոսյանն ու Արա Խաչատրյանը երկար տարիներ շարունակ խաղում են միմյանց հետ։ Երկուսն էլ իրոք մեծ ճանապարհ են անցել միասին եւ այսօր էլ շարունակում են Գանձասար Կապանի հենասյունը լինել։ Գնդակը խաղի մեջ կմտցնեն Գանձասար Կապանի ֆուտբոլիստները, ոչ կնեք բանացի ֆուտբոլիստներն են, բայց արդար խաղի կանոնների համաձայն հիմա Վահագն Այվազյանը պետք է վերադարձնի գնդակը Գանձասար Կապանին, այո, այդպես էլ կա, Գիգսն է գնդակով։ Իսկ Գանձասար Կապանում շատ են ֆուտբոլիստներ, ովքեր կարող են մտնել խաղադաշտ եւ ել ավելի մեծ սրություն հաղորդել։ Ամենակարևոր անձին կնշեմ խոսքը իհարկե Հայաստանի ազգային հավաքականի թեկնածու Գեգամ Հարությունյանի մասին, եւ գիտենք որ գոլահարի բնազդով է օժտված, մարտով գիտի լինել ճիշտ պահին ճիշտ տեղում, ուստի կարծում եմ նրա խաղադաշտ դուրս գալը շատ տեղին կլինի։ Գումարած նրան նա նաեւ գոլ խփելու խնդիր ունի, քանի որ այս առաջնությունում ընդամենը մեկ գոլ է խփել, հիմա ինչ կլինի այստեղ։ Հարված։ Ինչ է անկյունային են վաստակում Գանձասարի ֆուտբոլիստները, այնտեղ դիպչեց գնդակը։ Բանանցի ֆուտբոլիստին։ Փոփոխություն է կարծես թե տեղի ունենում Գանձասար Կապանի կազմում, եթե չեմ սխալվում։ Ոչ դեռ ոչինչ չկա, դա նշանակում է, որ պետք է շարունակենք հանդիպումը։ Անկյունային իրավունք են վաստակել եւ հիմա տեսնենք, անկյունայինները գիտենք, որ Գանձասար Կապանի կատարմամբ միշտ էլ վտանգավոր են, քանի որ այստեղ կան ֆուտբոլիստներ, ովքեր երկրորդ հարքում բավականին լավ են գործում, նույն Ալեքսանդր Պետրոսյանը Մեմովիչը վտանգավոր կարող է լինել, հեռացնում են։ Շատ այնտեղ խաղում էր արձանագրել հանդիպման գլխավոր մրցավար Զավեն Հովանիսյանը։ Գրիգոր Մակարյանը գնդակը կմտցնի խաղի մեջ։ Իրոք այսօր բանանցի գործողություններում ոչ միայն սրությունն է պակասում, այլև խոդանը բավականին շատ էր։ Արտուր Ոսկանյանը աշխատելու շատ տեղ ունի, շատ մեծ ջանք ու եռանդ պետք է գործադրի, որպեսզի կարողանա բանանցին վերականգնել, պատրաստել առաջիկա խաղերին։ Նշեմ, որ երեքշաբթի օր այս թիմը անչափ կարևոր հանդիպում ունի անցկացնելու Արարատի հետ, վիճարկվելու է կիսեզապակիչ դուրս եկող թիմի անունը եւ Արարատը իսկապես հեշտ մրցակից բանանցի համար չի լինելու։ Առաջին հանդիպումը Արարատի խաղադաշտում ավարտվել է 2-1, ճիշտ է լավ հնարավորություններ ունի բանանց հաջորդ փուլ անցնելու, բայց ֆուտբոլը նորից նշեմ, որ անկախատեսելի մարզաձև է, ուստի այստեղ նախապես հաղթողներ եւ պարտվողներ որոշել չի կարելի։ Գնդակով բանանցի ֆուտբոլիստներն են փորձում են, կարծես թե նրանք էլ համակերպվել են արդեն պարտության մտքի հետ եւ որևէ կտրուկ գործողությունները աչքի չեն ընկնում, չնայած հիմա կարող էին լավ գրոզ զարգացնել, միայն թե փոխանցումը ուժեղ էր։
Եզրային հետոն կլինի։ Արտուր Ավակյանն է պատրաստում գնդակը մտցնել խաղի մեջ։ Նաև խոսեմ Գանձասար Կապանի մրցելույթների մասին, Գանձասար Կապանն էլ այդքան հաջող չմեկնարկեց առաջնությունը, բայց ահա վերջին, եթե այս խաղն էլ համարենք որպես հաջող հանդիպում, վերջին 3 խաղերում բավականին լավ է հանդես գալիս։ Եթե այս պայծրությամբ հաշվարկենք, ապա վերջին 3 խաղերում Բանանցը բաց է թողել 7 գնդակ, իսկ Գանձասար Կապանը վերջին 3 խաղերում 7 գոլ է հեղինակել։ Փոխանցում ետ, այստեղ Ալեքսանդր Պետրոսյանն է։ 4 անհատ պարտությունից հետո իրոք շատ կարևոր էր մեկ հաղթանակ տոնելը, եւ այդպես էլ եղավ Երևանի հանրապետական մարզադաշտում Գանձասար Կապանը Լուբան Մուսոնդա եւ Արա Խաչատրյանի գոլերի շնորհիվ կարողացավ վերջ դնել այդ սև շարքին, այնուհետև եղավ Փյունիկի հետ հանդիպումը, որտեղ Հայկ Իշխանյանը խփեց միակ հաղթական գոլը եւ ահա այսօր երբ Գանձասար Կապանը սեփակնակի տակ պարզապես քարի վրա չի տոնում Բանանցին, ջախջախում է 4-0 հաշվով։ Արա Խաչատրյանը հեռացնում է գնդակը, անհաջող եւ հիմա գրոյի զարգացման լավ հնարավորություն ունեն արդեն Բանանցի ֆուտբոլիստները, աջ եզրով են շտապում։ Հեռացնել է պետք, այո, այդպես էլ կա, այդպես էլ անում են։ Դամիր Մեմովիչն է գնդակը հանում դաշտի սահմաններից, կլինի անկյունային։ Հիմա Բանանցը կարողանա 1 գոլ հեղինակել, ապա միգուցե եւ խաղի ընթացքը կարողանա փոխել։ Հիմա տեսեք, հակագրոյի լավ հնարավորություն է ստանում դարձյալ Գանձասարի ֆուտբոլիստները, աջ եզրով Մարինին է շտապում, կնեք Վալմերսոնն է շտապում առաջ, մյուս բրազիլացի ֆուտբոլիստը կարող է հարվածել, Գոգիտաշվիլի հարված, Մակարյանը որսում է գնդակը։ Տեսեք, թույլ տված սխալներից Բանանցի ֆուտբոլիստները դասեր չեն խաղում եւ արդեն որերորդ անգամ Գանձասարը կարողանում է արագ հակագրոյ կազմակերպել եւ իսկապես շախ եւ մատ հայտարարել Բանանցին։ Երկու անգամ այսօր նրանք կարողացան գոլ խփել հենց հակագրոյից, իսկ եթե մի փոքր ավելի վճռական լիներ Գոգիտաշվիլին, ապա կարող էր երրորդ գնդակը լինել հակագրոյից։ Հիմա Արտուր Ոսկանյան ոչ նախանձելի անձնավորությունն է այստեղ։ Իրոք մի խաղ, որը պետք է տոնի վերածվեր նրա համար, որպես նորամուտի խաղ, նման վերջաբան է ունենում 4-0 բարեկամներ եւ դա իսկապես ասել որ պատահականություն է չի լինի Գանձասար Կապանն այսօր ամեն ինչով գերազանցում է Բանանցին։ Խաղարկում են հանգիստ, խաղարկում են գնդակը ու Բեյմար Անգուլով, փոխանցում դեպի Ալեքսանդր Պետրոսյանը, վերջինս փոխանցում է դեպի Դամիր Մեմովիչը։ Փոփոխություն է պատրաստվում, այո, Գեգամ Հարությունյանին ենք տեսնում այնտեղ, Գեգամ Հարությունյանը պատրաստում է դուրս գալ խաղադաշտ։ Վտանգավոր կարող է լինել, հեռացնում են, Դրոբարովը հեռացրեց գնդակը, կլինի եզրային նետում, իսկ հիմա լավ հնարավորություն է։ Ով է լքում խաղադաշտը, Գոգիտա Գոգատիշվիլին է լքում։ Երրորդ գոլի հեղինակն այս խաղում թողնում է ասպարեզը եւ նրա փոխարեն խաղադաշտը դուրս գալիս ֆուտբոլից 22 համարյա մազգեստով Գեգամ Հարությունյան, Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստներից մեկը, ում հետ շատ մեծ հույսեր են կապում ոչ միայն Գանձասար Կապանում, այլ նաեւ երկրի ընտրանու կազմում։ Հիմա հենց նա կարող է առաջին ՀՊՄ-ով գոլ խփել, բայց այստեղ նախ Լեոնել Ադամսը վերահսկում է դրությունը, երկրորդը Գրիգոր Մակարյանը որսած գնդակը։ 20 րոպե արդեն անցել է երկրորդ խաղակեսի մեկնարկից բարեկամներ։ Գանձասար Կապանը վստահ հաղթանակ է տոնում 4-0 հաշվով։ Վալմերսոն շտապում է առաջ, Վալմերսոնը վտանգավոր կարող է լինել, անհաջող էր։
Հիմա արդեն գրոյի զարգացման հերթը բանանցինն է, ինչ այստեղ խախտում կար, այո, խախտել են կանոնները ու բեմարն է Վագն Այվազյանի նկատմամբ խախտել և խաղը վերսկսվել է, փոխանցում լավները, բայց այստեղ Վասպուրակ Մինասյանը դրության տերն է, Հաչ եզրով են գործելու, պետք է ավելի ագրեսիվ լինել, ձախ եզրով կարելի է գրոհել շարունակությունը տեսնենք ինչպիսին կլինի, միգուցե խաղը ավելի հետաքրքրանա, եթե Բանանցը կարողանա գոլ խփել, ճիշտ է փրկվելու համար բավականին քիչ ժամանակ ունեն, բայց կարող են փոխանցում, վտանգավոր կարող է լինել թույլ էր Լայերսի հարվածը եւ դարպասապահ Գրիգոր Մելիքսեթյանը հեշտությամբ որսում է գնդակը Չի շտապում, ինչու շտապել, եթե թիմը բավականին վստահ հաղթանակ է տոնում եւ ամեն ինչով գերազանցում է մրցակցին, այստեղ Դրոբարով Գեգամ Հարությունյան մենապայքան ավարտեցնելով, որ Գեգամ Հարությունյանը կարողացավ եզրային նետում վաստակել Չէ, այստեղ խախտում կա, այո, խախտեցին կանոնները, Գանձասարկապանի ֆուտբոլիստները, փոփոխությունն այնտեղ տեղի ունենում Հակոբ Հակոբյանն է դուրս գալիս խաղադաշտ Ասենք թե ինչով օգուտ կտա այս ֆուտբոլիստը Հակոբ Հակոբյանը համարվում է Հայաստանի երիտասարդական հավաքականի անդամ Սավեն Բադոյանին է փոխարինում Համարվում է Հայաստանի երիտասարդական հավաքականի անդամ բավականին խոստումնալից ֆուտբոլիստ է կարողանում է գործել ինչպես ձախ եզրային պաշտպանի դիրքում այնպես էլ հենակետայինի դիրքում Հայաստանի երիտասարդական հավաքականի վերջին խաղում Կարեն Բարսեղյանը նրան խաղաժամանակ չէր տրամադրել, իսկ արդեն մեկ խաղ առաջ նա գործում էր հենակետայինի դիրքում, եթե իհարկե չեմ սխալվում, քանի որ հենակենտրոնում գործում էին մյուս ֆուտբոլիստները, հիմա կճշտեմ եւ ավելի հստակ կասեմ, բայց երիտասարդական հավաքականի կազմում նա կատարում էր Հենակետային կիսապաշտպանի պարտականությունները։ Փոփոխություն է կատարվում Գանձասարկապանի կազմում Արտակ Ալեքսանյանին, համար 91 փոխարինում է Էդվարդ Կպրոդոն, համար 3։ Ոչ, վերջին խաղում հենց նա մասնակցել է եւ հենց վերջին խաղում էլ նա կատարում էր հենակետայինի պարտականությունները։ Փոխանցումի հետ լավ են գործում Բանանցի ֆուտբոլիստները Իրոք փոխանցումները ստացվում են նրանց մոտ միայն թե այդ վերջին հարվածը գրոհի մեր սրություն մտցնելը չի ստացվում միգուցե այսօր կենտրոնում չկան նման ֆուտբոլիստներ ովքեր կարողանում են լավ գրոհ սկսել Բազմիցս տեսել ենք, որ նույն խաղացողները, ովքեր հիմա խաղում են, նույն Վահագն Այվազյանը, նույն Արամ Բարեղամյանը կարողանում են լավ փոխանցումներով վճռորոշ փոխանցումներ կատարել։ Հիմա Գանձասարկապանը գրոհի զարգացման լավ հնարավորություն ստացավ, դարձյալ կորցրին այդ պահը եւ հիմա արդեն աջ եզրով Փյունիկը Բանանցը կներեք զարգացնում է իր գրոհը, նշեմ, որ այսօր Փյունիկը Այս հանդիպման ավարտից անմիջապես հետո ֆուտբոլի ակադեմիայում կընդունի Երևանի Արարատին, իսկ արդեն վաղը կայանա տուրի կենտրոնական հանդիպումը Երևանի Ալաշկերտը սեփական մարզադաշտում կընդունի գործող առաջատարը Գյումրու Շիրակին։
Այդ խաղից շատ բան է կախված։ Նշենք, որ առաջնության առաջին շրջանում այդ թիմերը միմյանց հետ Գյումրիում խաղացել էին ոչ ոքի, գիշեր, երբ առաջին խաղակեսից հետո Շիրակը հաշվի մեջ արժևում էր 2-0 հաշվով, իսկ երկրորդ խաղակեսում 2 գնդակ բաց թողեց եւ ոչ ոքի գրանցեց։ Հաջորդ տուրերում երկու թիմերի համար էլ բավականին դժվար հանդիպումներ են սպասվում, նախ Կանզասար Կապանը պետք է ուղևորվի Գյումրի, որտեղ մրցակիցը լինելու է Գյումրիի Շիրակը, իսկ հա Բանանցը սեփական հարկի տակ ընդունելու է Փյունիկին։ Հավանաբար կհիշեք, որ առաջնության առաջին շրջանում Շիրակը 1-0 հաշվով, այն էլ հեղինակելով հանդիպման վերջին րոպեներին գնդակը, կարողացել էր Կապանում հաղթանակի հասնել, գոլը խփել էր Արամ Մուրադյան, իսկ հա Փյունիկը Բանանցին հաղթել էր սեփական հարկի տակ 2-1 հաշվով։ Ֆուտբոլի ակադեմիայում բավականին հետաքրքիր հանդիպում ծավալվեց եւ այդ հանդիպումն ավարտվեց Արտակ Օսանիսյանների հաղթանակով, ինչը այստեղ վնասվածք ստացել կարծես թե Բանանցի ֆուտբոլիստը։ Համակերպվել է Բանանցը պարտության մտքի հետ եւ իրոք այսօր Գանձասար Կապան ամեն ինչով գերազանցում էր մրցակցին եւ ասել, որ որևէ բան այս խաղում արդար չէ, իհարկե մեծ սխալ է։ Հաղթանակի այսքան այս խաղից հետո Գանձասար Կապանը կշրջանցի Բանանցին մեկ միավորով եւ կզբաղեցնի երրորդ հորիզոնականը։ Անկախ Փյունիկ Արարատ հանդիպման ելքից։ Մեծ այնտեղ էլ հաղթի Փյունիկը, ապա Կանզասարը մեկ միավորով կգերազանցի նրանց։ Մարինի, ինչ այստեղ կոպիտ էր, խախտում չկա, հանդիպան մրցավարը այստեղ խախտում չի արձանագրում եւ դա իսկապես զարմանալի, իրոք ինքներս էլ տեսանք, որ բավականին կոպիտ խաղ էր, բայց հանդիպման մրցավար Զավեն Հովանեսյանն այլ տեսակետ ուներ։ Դե ինչ շարունակում է հանդիպումը, հիմա արդեն Գրիգոր Մակարյանն է գնդակով։ Դրոբարով փոխանցում դեպի Գրիգոր Մակարյանը։ Մեծ հաշվով այսօր Կանզասար Կապանի կենտրոնական պաշտպանները որևէ լուրջ խնդրի առջև կանգնած չէին, այսինքն նկատի ունենալը Բանանց այսօր չկարողացավ որևէ լուրջ սրություն ստեղծել, որևէ լուրջ գրոհ կազմակերպել։ 75-րդ րոպեն է ընթանում բարեկամներ։ 4-0 է հաշիվը եւ դա շատ բան է ասում այսօրվա խաղի մասին։ Գնդակով Բանանցի ֆուտբոլիստներն են փոխանցում դեպի աջ եզր այստեղ։ Վագն Այվազյանն է փորձում։ Հա, տեսնում եք գնդակով փոխարինման դուրս եկած Վարդգես Սաթումյանն է, մոռացա նշեմ, որ նա փոխարինել է Ացամազ Բուրաևին։ Բուրաևի խաղն այսօր չստացվեց այստեղ։ Եթե այս թիմերի նախորդ խաղում նա կարողացավ աչքի ընկնել, ապա հիմա դա նրան մոտ չի ստացվում։ Լանել Ադամսը փոխանցում է գնդակը Վլադկո Դրոբարովին, Դրոբարովը Տորեխոնին։ Վարդգես Սաթումյան միգուցե հենց սկզբից նա պետք է խաղար, մենք գիտենք, որ Վարդգես Սաթումյանը օժտված է պլեյմեյքերի ունակություններով, կարողանում է ստանձնել թիմի գլխավոր դիրիժորի դերը, կարողանում է խաղ կառուցել, գրոհներ սկսել եւ ինչու՞ չէ նաեւ ավարտել, ուստի միգուցե հենց նման ֆուտբոլիստի պակաս ուներ այսօր Արտուր Բարթեղյանը դաշտի կենտրոնական հատվածում, քանի որ նախքան նրա խաղադաշտ դուրս գալը ոչ ոք չէր կարողանում այնպես խաղալ, ինչպես ստեղծագործ ֆուտբոլիստներն են հանդես գալիս, այսինքն
կրեատիվությունը այսօր պակասում էր բանանցի գործողություններում, ինչն էլ ինչ որտեղ խանգարեց նրանց հաջող հանդես գալ։ Ձախ եզրով են գործում հիմա էլ բանանցի ֆուտբոլիստները, կարելի է փոխանցել, այդպես էլ անում են։ Հակոբ Հակոբյան Լայերսյան Շարժուն առաջ Լայերսյան հրաշալի են գործում այստեղ Վարդգես Աթոմյանի հետ Լայերսյան եւ նա կարող էր բավականին վտանգավոր գրող կազմակերպվել նորից Վարդգես Աթոմյան իրոք այս ֆուտբոլիստը խաղը փոխելու միտումով է դուրս եկել խաղադաշտ եւ դա նրա մոտ կարծես թե ստացվում է հիմա անկյունային են վաստակում բանանցի ֆուտբոլիստները Հանդիպան միայն վերջնամասում, երբ ինչպես ժողովուրդն ասում է, բանը բանից անցել է, այսինքն հաշիվն արդեն 4-0 է, բանացը որոշեց ակտիվ գործել եւ դա իրեմս Վարդգես Աթոմյանի, ով հենց նոր է մտել խաղադաշտ եւ փորձում է ամեն կերպ գրողները ավելի վտանգավոր դարձնել այստեղ, ինչ է խախտում կա, ոչ, եզրից նետում կլինի Վահագն Այվազյանն է պատրաստում գնդակը մտցնել խաղի մեջ Հետաքրքրական է, որ այսօր Գանձասար Կապանի կազմում 4 գոլերն էլ հեղինակեցին լեգիոներները։ Ձախ եզրով են գրոհում, անհաջող էր։ Գրիգոր Մելիքսյանը երկար ուղղորդով գնդակը մտցնի խաղի մեջ։ Բարեկամներ հիշեցնեմ ձեզ թե հաջորդ տուրում որ թիմերը ում հետ են խաղալու նախ նշեմ որ առաջնությունը կմեկնարկի 10-րդ տուրը կմեկնարկի հոկտեմբերի 22-ին այդ օրը հենց Գանձասար Կապանը կմրցի Շիրակի հետ Գյումրիում հենց այդ խաղով կմեկնարկի առաջնությունը այդ հանդիպման ավարտից անմիջապես հետո Երևանում կմեկնարկի Արարատ Ալաշկերտ հանդիպումը իսկ արդեն հաջորդ օրը Բանանցը սեփական հարկի տակ կընդունի Փյունիկին։ Իրոք երեք հանդիպումներն էլ մեծ հետաքրքրություն են արտնացնում, քանի որ Բանանց Փյունիկ խաղում Բանանց ապացուցելու բան ունի, Արարատ Ալաշկերտ խաղում, Ալաշկերտը եթե հիշում եք նախորդ շրջանում պարտվել էր եւ հիմա ամեն ինչ պետք է անի որպեսզի հաղթի, իսկ այս Շիրակ Գանձասար խաղը երկրի թերևս միակ մարզային դերբին է եւ այնտեղ նույնպես ոչ միայն ֆուտբոլային պայքար է լինելու, այլև քաղաքների, ժողովուրդների պայքար է, կարող է մի փոքր լավ չլսվի, բայց Գանձասար Կապան Շիրակ հանդիպում իրոք մեր երկրի միակ մարզային դերբին է եւ այնտեղ մարդիկ այդ խաղին այլ կերպ են վերաբերվում, քան մյուս խաղերին։ Եզրով են հիմա զարգացնում գրոհը Փյունիկի բանանցի ֆուտբոլիստները։ Փյունիկի հետ հանդիպումը նշեմ, որ կայնա Բանանցի մարզա դպրոցում եւ կմեկնարկի ժամը 15:00-ին։ Փոխանցում կենտրոն Տորեխոն Լեոնել Ադամս, նորից Վլադկո Դրոբարով Աջ եզրով են գրում հիմա էլ Բանանցի ֆուտբոլիստները, Վարդգես Աթոմյանը ոչ չի ասնում գնդակին եւ խլում են գնդակը եւ սկսում թիմի նոր գրոհը Տաս րոպե հանդիպման հիմնական ժամանակի ավարտին եւս 10 րոպե կդիտենք այս հանդիպումը Ձախ եզրով են հիմա գրոհում Բանանցի ֆուտբոլիստները Ինչ այստեղ խախտում կար, այո, խախտում է կանոնները այստեղ Լուբամբո Մուսոնդան Նշեմ, որ Գանձասար Կապանի կազմում փոփոխություն է տեղի ունեցել
Վալմերսոն Գարսիա Պրայայի փոխարեն հանդիպումը շարունակում է Էդվարդ Կպոդոն Եվս մեկ ֆուտբոլիստ հիմա պատրաստվում է ակնեք Վալմերսոնի փոխարեն չէ, այլ Արտակ Ալեքսանյանի փոխարեն է խաղը շարունակում Էդվարդ Կպոդոն, իսկ Վալմերսոնը խաղը դաշտում է Եվս մեկ փոփոխություն է կարծես թե պատրաստվում տեղի ունենալ Գանձասար Կապանի կազմում Աշոտ Կարապետյանն է, եթե չեմ սխալվում, պատրաստվում դուրս գալ խաղադաշտ Տեսնենք թե նա ինչով աչքի կընկնի Հիշեցնենք, որ այս ամռանն այդ ֆուտբոլիստը տեղափոխել Կապանյան թիմ եւ նրանից սպասելիքներն իսկապես շատ մեծ են Փոխանցում վտանգավոր էր այստեղ, ոչ ամեն ինչ հաջող է ավարտվում Այսօր նորից նշեմ, որ բանանցի գործողություններում ամեն ինչ չէ, որ ստացվում էր Իրոք, պարտության պատճառները շատ են, կարող ենք անթիվ անհամար նշել, բայց Հիմա բանանցի խնդիրն է, որ պետք է շատ շուտ կարողանան մոռանալ այս խաղը, ճիշտ վերլուծություններ կատարեն եւ շարժվեն առաջ, քանի որ հիմա նրանց մոտ խաղային շատ խիտ գրաֆիկ է եւ որևէ լուրջ հոգեբանական խնդիրներ ունենալը շատ մեծահասություն կունենա նրանց վրա։ Եվ ահա փոփոխություն Վալմերսոն Գարսիա Պրայանը լքում խաղադաշտը Նրա փոխարեն հանդիպումը կշարունակի Աշոտ Կարապետյանը։ Տեսնենք թե ինչով աչքի կընկնի այս ֆուտբոլիստը։ Նրանից նույնպես նշեցի, որ ակնկալիքները մեծ են։ Աշոտ Կարապետյանը մի կայից է տեղափոխվել Գանձասար Կապան։ Ձախ եզրով են գործում։ Այստեղ Գեգամ Հարությունյանը փորձեց պատխաղալ, վտանգավոր կարող է լինել։ Մուսոնդայի արվածը շեղ էր, այնտեղ կարելի էր լավ փոխանցում կատարել դեպի Գեգամ Հարությունյանը եւ նա համենայնդեպս ավելի նպաստավոր դիրքում կհայտնվեր։ Վտանգավոր է հիմա նորից, պետք է հեռացնել, այդպես էլ անում են բանանցի ֆուտբոլիստները։ Կարող ենք փաստել, որ Գանձասար Կապանը շարունակում է սեփական հարկի տակ բանանցի հետ խաղելում իր անպարտելիության շարքը։ Ես խաղից առաջ նշել էի, որ կայացած 10 խաղերի վերջին 10 խաղերի ընթացքում Գանձասար Կապանը հաղթել է 8 անգամ եւ ընդամենը 2 անգամ ոչ ոքի գրանցել, իսկ վերջին անգամ Բանանցը Կապանում հաղթել է 2011 թվականի սեպտեմբերի 9-ին 1-0 հաշվով։ Այդ խաղից ի վեր Բանանցը Կապանում չի կարողանում հաղթել։ Հավանաբար շատերը պետք է հիշեք նախորդ տարվա ապրիլի 2-ին կայացած հանդիպումը, որն ավարտվեց Կապանյան թիմի հաղթանակով 2-1 հաշվով։ Նարեկ Բեգլյանը բացեց հաշիվը հանդիպման վերջնամասում կարողացան գոլ խփել բանանցի ֆուտբոլիստները Լայերսյոն Տուգայնայինից կարողացավ հավասարեցնել հաշիվը թվում էր թե վերջ հանդիպումն հենց այդպես կավարտվի բայց հանդիպման բառացիորեն վերջին վայրկյաններին Գոգիտա Գոգատիշվիլի հրաշալի անցումից եւ փոխանցումից հետո Գեգամ Հարությունյանը գրավեց դարպասը եւ 2-1 հաշվով հաղթանակ պարգևեց Կապանյան թիմին։ Վտանգավոր կարող է լինել այստեղ, հեռացնում են գնդակը, Արա Խաչատրյանը բավականին վստահ է գործում, Գեգամ Հարությունյանն այստեղ չհասավ գնդակին։
Դե ինչ բարեկամներ, կարող ենք փաստել, որ Գանձասար Կապան այսօր վստահ հաղթանակ է տոնում, շարունակում է 3 անընդմեջ հաղթանակների շարքը, այսինքն դա փաստում է այն մասին, որ թիմը բավականին լավ մակարդակի վրա է գտնվում, թիմը վերելք է գրանցում, Փյունիկից կրած պարտությունից հետո սկսված այդ անհաջողությունների շարքն արդեն անցյալում է, եւ այսօր էլ թիմը դուրս եկավ խաղադաշտ, բավականին վստահ խաղ ցուցադրելով կարողացավ վաստակել 3 միավորները։ Հանդիպման հաշիվը 10 րոպեին բացեց Կլաուդիա Մարինին, որից հետո ընդամենը 3 րոպե անց Դամիր Մեմովիչը կրկնապատկեց այն 28 րոպեին Գոգիտաշվիլին օգտվեց Գևորգ Խուլյանի սխալից եւ հեղինակեց 3-րդ գնդակն այս խաղում, իսկ արդեն 50-րդ րոպեին առայժմ վերջին գնդակը, այսինքն 4-րդ գոլը այս խաղում հեղինակեց Վալմերսոն Գարսիա Պրայան։ Վստահ հաղթանակ եւ Գանձասար Կապանը շարժվում է առաջ։ Նրանցից իրոք սպասելիքները մեծ են։ Լավ փոխանցում էր միայն թե Դամիր Մեմովիչը դրության տերներին չայստեղ խախտում կա միանշանակ խախտեցին կանոնները։ Դեղին քարտ Ալեքսանդր Պետրոսյանը դեղին քարտ է ստանում։ Եթե չեմ սխալվում, երկրորդ դեղին քարտն է այս խաղում։ Երկրորդ անգամ է Զավեն Հովանեսյանը օգտվում դեղին քարտի օգնությունից, առաջին դեպքում Կլաուդիա Մարինին զգուշացվեց, իսկ երկրորդը հիմա հանդիպման 87-րդ րոպեին զգուշացվում է Ալեքսանդր Պետրոսյանը։ Տեսնենք թե ինչով կավարտվի ստանդարտ իրավիճակի այս խաղարկումը։ Վագն Այվազյանն է գնդակի մոտ, նշեմ, որ նա տիրապետում է հուշկու թնդանոթային հարվածների եւ նման տարածությունից նա բավականին հեշտությամբ կարող է գնդակը ուղարկել դարպասը։ Տեսնենք թե ինչով կավարտվի, հարված Շեղեր բացի այդ էլ Գրիգոր Մելիքսեթյանը դրության տերն էր, հսկում էր ամբողջությամբ գնդակի ընթացքը եւ հեշտությամբ կարող էր հանել գնդակը։ Երկար ուղերձով հիմա նա գնդակը կմտցնի խաղի մեջ, հետաքրքիր տեսնել թե քանի րոպե կավելացնի հանդիպման մրցավարը։ Երևի 1 րոպե։ Փոխանցում դեպի Վասպորակ Մինասյանը։ Վասպորակ Մինասյանը նույնպես այսօր բավականին լավ տպավորություն թողեց։ Ճիշտ է, որպես այդպիսի ստեղծագործ աշխատանքով աչքի չընկավ, բայց իր պարտականությունները բավականին լավ կատարեց։ Չթողեց, որպեսզի բանանցի ֆուտբոլիստները վերուվար անեն իր եզրագծով։ Իսկ դա եզրային պաշտպանի համար ամենակարևորն է։ Լայոնել Ադամսն է գնդակով փոխանցում կենտրոն։ Բանանցի ֆուտբոլիստները շարժում են առաջ։ Փոխանցում դեպի Վլադկո Դրոբարովը։ Ինչ այստեղ փոխանցում դարձյալ Լեոնել Ադամս։ Շարժում է առաջ Ադամսը, նկատում իր թիմակիցներից Լաերսիոին, անհաջող էր, նորից փոխանցում դեպի դարպասապա Գրիգոր Մակարյանը, Լեոնել Ադամս, Զախ եզրով են հիմա փորձում գրոհել բանանցի ֆուտբոլիստները։ 2 րոպե ավելացնում հիմնական ժամանակի ավարտին, հանդիպման խաղավարտին գլխավոր մրցավարը դադարներ եղել են, բայց հիմա տեսեք վտանգավոր դրություն էր եւ բանանցը կարող էր գոնե հեղինակության գնդակ հեղինակել։ Վասպորակ Մինասյանն է գնդակով, փոխանցում անհասցե էր
Ես գնդակը խաղի մեջ կմցնեն բանանցի ֆուտբոլիստները Վլադկո Դրոբարով Փոխանցում դեպի Լայոնել Ադամս, նորից Դրոբարով Գեղամարությունյանը խլում է գնդակը եւ տեսեք ինչ լավ գրող կարող է սկսել փոխանցում Պետք է փոխանցել Գեղամարությունյան, պետք է լավ փոխանցում էր, այ Արտուր Ավագյանը հասավ եւ փրկեց իր թիմին Ինչ լավ հնարավորություն էր բարեկամներ գոլ խփելու եւ վերջ Զավեն Հովանեսյանը ազդարարում է հանդիպման ավարտը բարեկամներ Գանձասար Կապանը անչափ կարևոր հաղթանակ է տոնում եւ բարելավում իր վիճակը մրցաշարային աղյուսակում պետք է շնորհավորեն Գանձասար Կապանի բոլոր երկրպագուներին հաղթանակի կապակցությամբ իսկապես թիմը արժանի խաղ ցուցադրեց արժանի հաղթանակ տոնեց տեսնում եք հիմա նրանք Պարզապես տոնակատարության մեջ են փաստենք որ Կլաուդիո Մարինի, Դամիր Մեմովիչ, Գոգիտա Գոգատիշվիլի եւ Պալմերսոն Գարսիա Պրայի գոլերը հաղթական էին այս խաղում 4-0 բանանցը պարզապես ջախջախված է Գանձասար Կապանի կողմից Իսկապես Գանձասար Կապան այսօր արդարացիորեն հաղթանակ տոնեց Դուք հիմա նորից կտեսնեք այս խաղի ամենաուշագրավ դրվագները, գոլերն ու վտանգավոր պահերը Իսկ ես հրաժեշտ եմ տալիս ձեզ բարեկամներ, ձեզ հետ Դավիթ Մարտիրոսյանն էր Հետևեք Գանձասար Կապանի Facebook-յան եւ YouTube-յան էջի թարմացումներին Ցտեսություն եւ սիրեք ֆուտբոլն ու երկրպագեք Գանձասար Կապանին Ցտեսություն